Հոկտեմբերի 18-ին Սևանում թափոնների տեսակավորման իրազեկման շրջանակներում Սևանի համայնքապետարանի դիմաց տեղի ունեցավ «Փոփոխությունը սկսվում է քեզանից» խորագրով համերգ։ Համերգի ընթացքում ելույթ ունեցան Սևանի պարային խմբերը, անհատ կատարողներ, ովքեր ներկայացնում էին Սևանի դպրոցները։ Հնչեցին նաև ուղերձներ դպրոցականների կողմից, որոնցում արտացոլված էր մեր շրջապատը մաքուր պահելու և թափոնները տեսակավորելու գաղափարը, ինչպես տեսակավորել թափոնները, մաքուր պահել մեր բակը, փողոցը, մեր համայնքը։ Այսօրվա համերգը հիմնականում նվիրված է Սևանում տեսակավորման մշակույթի ներդրմանը և իմաստը, խորագիրը համերգի «Փոփոխությունը սկսվում է քեզանից», համերգի ընդհանուր ուղերձն է ամեն մարդու վստահեցնել, որ ամեն տեսակի փոփոխություն իրենց համայնքում, որը կատարվում է, առաջին կրողը և պատասխանատուն հենց համայնքի այդ բնակիչներն են։ Եվ ամբողջ ոնց որ ընթացքում համերգի բոլոր ուղերձները, որոնք որ կապված են հատկապես Սևանում տեսակավորման մշակույթի ներդրման հետ, թե բենդերի կողմից, թե դպրոցների կողմից, ովքեր որ ներգրավված են և ելույթներով են հանդես գալիս, ուղերձներով, կարմիր թելի նման մարդկանց գիտակցության մեջ մտցնում են այդ գաղափարը, որպեսզի այսուհետ Սևանը տեսակավորվում է և ամեն մեկս մեր դիրքով, մեր տեղում այդ փոփոխության կրողն ենք և առաջամարտիկը։ Բաց միկրոֆոն հարթակում ելույթ ունեցան անհատ կատարողներ, իսկ վերջում համերգային ծրագրով հանդես եկան մեր քաղաքն արդեն տարբեր բեմերում ներկայացնող Գամմա բենդն ու Սան բենդը։ Համերգի ընթացքում բաժանվեցին իրազեկման թերթիկներ, թե ինչպես տեսակավորել թափոնը։ Սկզբնաղբյուրում կոշտ կենցաղային թափոնների տեսակավորման համակարգի ներդրումը Սևան համայնքում մեծ ձեռքբերում էր համայնքի կողմից իր բնակիչների համար։ Տեսակավորման իրազեկման գործընթացը Սևան քաղաքում դեռևս կշարունակվի, որպեսզի Սևանի բնակիչները լավ պատկերացում կազմեն, թե ինչպես տեսակավորել աղբը, ինչպես նաև թափոնի տեսակավորումը դառնա բնակիչների կենցաղի բաղկացուցիչ մասը։ Հիշեցնենք, որ այս տարվա հուլիսի 26-ից Սևան քաղաքում ներդրվել է թափոնների տեսակավորման նոր համակարգը, որի շրջանակներում քաղաքի տարբեր թաղամասերում, տարածքներում և առանձնատներում տեղադրվել են տեսակավորման թափոնամաններ։ Սուրեն Բարսեղյան, Գեղամաուր։